Մասիս և Սիլվա Դիկրան ունի մի հարց Մարիամ Աստվածածնի մասին։ Ձեր տեսանյութերից մեկի մեջ ասում եք, որ Սուրբ Մարիամը իր սրտում գիտեր Աստծո ծրագրերի մասին։ Կարող եք ասել, որտեղ է դա գրված Աստվածաշնչի մեջ։ Այո, շատ հետաքրքրական հարցումն է։ Անշուշտ է, այս հարցումը նաև ինձ հարցրեցավ Հայաստան։ Եվ այդ օրերում ես ճիշտ համարը չհիշեցի եւ խոստացա, որ պիտի վրգեմ։ Այսօր արդի օգտագործեմ նաեւ բոլոր մեր ումբնդիրներուն հայտնել այս համարը, որ գտնենք Ղուգաս Ավետարանի 2-րդ գլխու 17-րդ համարին սկսյալ։ Գսե Քրիստոսի ծնունդի ժամանակ ամենքը, որոնք գլսեին, այսինքն հովիվներու խոսքերը, գզարմանային այն բաներու վրա, որոնք հովիվները իրենց գսեին, եւ 19-րդ համարը գսե, բայց Մարիամը այս ամեն բաները գբահեր եւ իր սրտի մեջ կմտածեր։ Շատ բնական է, որ Մարիամ Աստվածածին Սուրբ Գույսը ամեն ինչ պիտի գիտնար, որովհետեւ առաջին իսկ օրեն, երբ Գաբրիելը ավետեց, իրեն հասավ, թե իր մեծ ծնածը Աստուծո որդի է եւ ինք Սուրբ Հոգին է, որ պիտի հղանա։ Հետևաբար Մարիամ Աստվածածինը մասնագից էր ցևովը Աստուծո փրկության ծրագրին եւ ամեն ինչը գիտեր իր սրտին։